Acarabeti hem spinnera meknar kelen. Acarabet sketeyem. Mişt statsi ravelin. Մենք պայմանավորված ենք Խոսել Կարեն Սրոպովիչից եւ միասնությունից։ Շատ անսպասելի էր եւ ես հարմար կտա այդտեղ մի միտք միայն արտահայտել, որ երևի կամ իհարկե կան ճշմարտություններ գրածի մեջ, բայց ինչու հիմա ասում, ինչու շուտ չի ասել։ Իմ հիմնական ասածը սա է եղել։ Ինչ ասեմ, ուրեմն կարդալուց նորից հետո ես հիմա ուզում եմ տալ հստակ իմ ներկորոշումը։ Շիրխանյանի նամակի մեջ կան բաներ, որոնք բոլորովին հայտնի չեն ոչ մեկին հասարակությունում։ Կան փաստեր, որոնք գուցե մյուսներին հայտնին, ինձ անձամբ հայտնի չեն, ես դրանք մեկնաբանության չեմ վերցնում։ Կան որոշ անճշտություններ, բայց անհերքելի է, որ այդ նամակի մեջ կա նաև բացարձակ ճշմարտություն։ Օրինակ, ընտրությունների կեղծիքների վերաբերյալ, ով չգիտի, որ ընտրությունները կեղծվել են։ Հայաստանում բոլորը գիտեն, ես առավել եւս գիտեմ, ես դրա մասին գրել եմ իմ գրքի մեջ, ավելի մանրամասն, ինչպես ես կարող էի դա անտեսել։ Իհարկե Շիրխանյանը քաշ տեղակ է դրանից, որովհետև մասնակցել է շտաբում է աշխատել, ինչպես կարելի է նրան չվստահել։ Գիտեք, իմ ասածը ընդամենը եղել է դա։ Ես ոչ մի ուրիշ բան նկատի չեմ ունեցել, չեմ հասկանում, ես չեմ հիշում, ասել եմ այդ բառը, թե չէ, որ շինցովի է, երևի ինչ-որ ուրիշ բան եմ նկատի ունեցել, որ եթե այն ժամանակ չի ասել, ինչու չեմ մարում ինչ, բայց բոլոր դեպքերում այդ իհարկե բառը տեղին չէր։ Իհարկե, ես այդ կարծիքին մնացել եմ, որ գուցե դա ինչ-որ նկատառումներով չի արվել, գուցե հարմար չի եղել, բան է, իմ գործը չի, բայց եթե դրանից վերանում, ես հիմա էլ եմ մտածում, որ պետք է շուտ ասեր դա, հասարակությունը տեղյակ լիներ, բայց հիմա հարցը դրանում չի, հարցը նրանում է, որ թերվածություն է դուրս եկել, ես չէի ուզում Թեր հավատություն դրսևորել այդ նամակի նկատմամբ, անկախ ինձ այն ստացվեց, գիտեք, վերջապես 20 տարի է ես քաղաքականությունից դուրս եմ, քաղաքականության նրբությունների մեջ չեմ մտել և անակնկալնել, եթե գումարենք, ուրեմն այդ իմ վրիպումը հասկանալի է և ներելի, և դրանից աղմուկ սարքել, սենսացիա սարքել, ավելորդ բան է։